Okay, պատկերացիք, չէ՞ թե լոգասենյակը ինձ սթայլի մեջ եմ տենչում, ես? Ահա, ես էլ. Բայց շոպինգը ինչպես ենք անելու? Դե listen to ինձ, իդեալ համակարգում all inclusive է. Ամբողջ լոգասենյակը տապարիկ, ընդամենը 7500 դրամով. 7500 դրամով կարող է հետը Lamborghini են տալիս. Ինչ գինի, հակակի ու պատի սալիկներ, լվացարան, զուգարանակոնք, ծորակներ, կախովի առաստաղ, լոգախցի կամ վաննա, այս ամբողջը հաստատ տալիս են. Իսկ այդ ամենը հնարավոր է առանձին, բայց ապեստիկի ապարիկ. Yes, of course! Լվացարանը ամսական սկսած 470 դրամից, զուգարանակոնքը 810 դրամից, վաննան 1150 դրամից, իսկ լոգախցիկը ամսական 3000 դրամից. Sensation! Իդեալ համակարգ, դեպի կատարելություն. Դու էլ կասես դիզայներ ես, մի քիչ տրենդի մեջ եղի էլի։